պանելների մեջից 70 լիտր ջուր եմ հանում։ Հա, հարիկը դոլա։ Ահա, փշրվում, հա։ Փշրվում, թափում, հա։ Նա։ Այս էդ ինչ է սարքես սրա։ 8-ամյա Վալոդյան քնում է հենց այս փլվող պատերով սենյակում։ Ծնված օրից ապրում է Աջափնյակ թաղամասի այս կիսակառույց և առանց տանիքի շենքի վերջին հարկում, հաշմանդամության խնդիր ունեցող ծնողների և 4-ամսական քույրիկի Անահիտի հետ։ Երիտասարդ ծնողները Աշոտն ու Կարին են պատմում էին, Գարնանն ու Աշնանը անձրևն է պատերին հետ կթողնում։ Հիմա էլ հերթեցյանն է հասել։ Ցելոֆանապատել են ուղակես պատուհանը, բայց ամեն անձրևին լցվում է, այսինքն տեղերը դա չեն քարի։ Մի րոպե, ես պահի Կարին։ Նայ, տեսեք։ Էս սրա ինչ։ Մի արանդե։ Փշրվում է։ Ես պապայի հետ դիվանն եմ տեղափոխել, բազկաթոռն եմ տեղափոխել։ Էստեղ էր գալիս, ստեղից էր թափում, հլի մատով ցույց կտաս որտեղից։ Ստեղ, ստեղ, վերևից, ջուր էր թափում։ Նույն պատկերը նաև հյուրասենյակում էր, մի տարբերությամբ, պատերից ջուր չէր հոսում։ Փոքրիկի օրերոցը քիչ թե շատ 4 սենյակ էին տեղափոխել, սակայն խոնավությունից երեխաները գրեթե միշտ հիվանդ են։ Ու այս տան մեջ ես նորածին ունեմ, որ արդեն 4 անգամ հիվանդա դեղորայքը հենա, մի քանիսն է գրել են, չենք կարողանում առնենք։ Այսինքն այս խոնավությունից… Խոնավությունից երեխան, իմ բալիկը երկուսն էլ առողջ են ծնվել, նա արդեն քրոնիկ բրոնխիտ ունի, իր մոտ էլ արդեն սկսվել է այս խոնավությունից։ Ճիշտ է, մենք հաշմանդամենք, բայց առողջ բալիկներ ենք պարգևում Հայաստանին։ Բայց երկնքի տակ ապրող աղքատ ընտանիքը սեփական միջոցներով է մի քանի տախտակ ամրացրել վերնահարկում, իբրև տանիք։ Ես հղի եմ եղել, մենք ամուսիններով ենք այդ կտուրը բարձրացել, վերանորոգել ու վիժել եմ, ու բոլորը գիտեն դա։ Բայց ուժեղ քամին ոչ միայն տախտակներն է թրցնում տանում, այլև պատշգամբի մի մասն է քանդել։ Ընտանիքը սարսափով է հիշում, ինչպես բետոնի մի մեծ կտոր 8-րդ հարկից ընկավ բակ, որտեղ երեխաներ են խաղում։ Հենա, անմիջապես ներքևը ավազների վրա։ Տեսակ, պանելի մեծ կտորը։ Այնտեղ ներքևը դղրդոցան են, այս պատերը այսպես ցնցվում է։ Տարվակեսը ջրհեղեղի մեջ է ապրում նաև նրանց տարեց հարևանը Անահիտի Սպիրյանը։ Ասում է, այս շենքում ապրելու միակ եղանակը ամառն է, մնացածները հիվանդանալու համար են։ Երեխիս տարել եմ հիվանդանոցը, այն սանիտարկեն ասում է, այս թաց շորեր ինչ եք հավաքի բերել, ձեր տունը 4 շոր չկար, ասում եմ, մեր տան ամենա 4 շորն է սա, ամառը չորանում ենք, հիմիկվանից մինչև ամառ, մենք խոնավ-խոնավ սունկի պես։ Եվ կառավարությունը, և քաղաքապետարանը ավելի քան 20 տարի տեղյակ են այս շենքի խնդիրներին։ Նրանց ուղված բնակիչների բազմաթիվ նամակները, սակայն, անպատասխան են մնացել։ Շենքն ունի հասցե՝ Նազարբեկյան 48, բայց Երևանի քաղաքապետարանի հաշվեկշռում չէ։ Ընդհանրապես Երևան համայնքի հաշվեկշռում չկա։ Եվ դրա պատճառը զուտ այն է, որ շենքը իսկավարտ է։ Եվ կարծում եմ, որ խնդիրը զուտ սա է, որ Պետական գույքի կառավարման վարչությունում էլ են հրաժարվում պատասխանատվություն ստանձնել առանց տանիքի այս շենքի համար։ Վարչությունից պնդում են, իրենց բաժին գործն արել են, սեփականության իրավունք են տվել բնակիչներին, վերջիններս էլ պայմանագիր են ստորագրել, պարտավորվելով մասնակցել ընդհանուր օգտագործման տարածքների ամրացմանն ու շենքի բարեկարգմանը։ 60,000 դրամով ապրող երիտասարդ ընտանիքը չի հրաժարվում այդ պարտավորությունից, սակայն չի հիշում, որ 10 տարվա մեջ պետական միջոցներով գոնե մեկ մեղ խփված լինի շենքում։ Ես 16,000 դրամով մեկ էլ նպաստով կարամ տուն սարքեմ։ Մոռացված շենքի բնակիչները պնդում են, իշխանություններն իրենց հիշում են միայն ընտրությունից ընտրություն։ Երևանի քաղաքային քարտեզից դուրս գտնվելով այսօր էլ ծանուցագիր են ստացել հարակվեին մասնակցելու համար։ Այսօր քվեարկության թերթիկները բախի բերեցին, ընտրություննա մեր տեղը գիտեն արդեն, սա եթե ոչ մեկին չի պատկանում, մենք էլ ուրեմն մարդ ենք ստեղ։ Մինչ պետական կառույցները կիսականդ շենքին տեր կանգնելու պատասխանատվությունը մեկը մյուսի վրա են դնում, գրեթե ամեն օր շենքից մի քար ու միսյուն է ընկնում։ Նայ, այս պանելը, նայ, տեսնում եք պանելը, սա որ ընկավ ինչ ա լինելու, քամի ժամանակ ես ինձ բնական ճռճռ, ասում եմ հանկարծ ստեղ հզոր քամիներ ա լինում, բաց տարածքա հզոր քամիներ ա լինում ու ունենցա ճրճրում, մարդ ես, մի գուցե որ ընկավ, ինչ անեմ, քանի հարկ կտանի հետը, անպայման։